Հայրենակիցներ, ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ Նիկոլա Հպատակ, Նիկոլին ներբանի տակ ճզմված դատարանը, քիչ անց կայացնելու է Արմեն Աշոտյանին կալանելու որոշում։ Եվ այդ որոշման մեջ մեկ հյուլ է անգամ իրավական որևէ հիմնավորում չկա։ Եվ այն ծիծաղելի, զվարճալի, ուրեմն ռեպորտաժը, շոուն, որ փորձում է մատուցվել որևէ իրավական հիմք, անգամ ամենառապիս հնդկական սերիալի դեպքում չի կարող լինել արժանահավատ։ Այս ամենը այս իշխանության և Նիկոլի Այո անձնական վախերն են, որովհետև Նիկոլ Փաշինյանը և նրա քաղաքական թիմը ու նրա բոլոր ուսապարկերը վախենում են բոլոր են գործիչներից, ովքեր կարող են բաց ճակատով կանգնել և ժողովրդին հատ-հատ անսահման համբերությամբ բացատրել բոլոր են ստերը ու մանիպուլյացիաները, որով Նիկոլը Հայաստանը տանում է վերջնական կապիտուլացիայի։ Նիկոլ, Արմենը, որ հիմա այնտեղ է, շատ ավելի ազատ է, քան դու, քան քո քաղաքական թիմը, որ նաստարկ սպասում եք ձեր փախնելու ռեյսին։ Եվ բոլոր նիկոլականներ, հիշեք, այդ ինքնաթիռում տեղ չի լինելու ձեզ։ Եվ Նիկոլ հիշի, միևնույն է, հայկական Նուրենբերգ լինելու է։ Սպանված Արմեն Գրիգորյանը շատ ավելի ազատ է, Նիկոլ, քան դու, քան քո կինը և քո քաղաքական թիմը, որովհետև դուք գիտեք, դուք ինչ եք արել, դուք գիտեք, դուք ինչի մեջ եք մեղավոր։ Եվ ինչքան էլ այսօր ձեզ թվա, թե ձեր քարոշությամբ, ձեր ոստիկաններով, որ վստահ եմ, ահա այստեղ կանգնած ոստիկանները հոգու խորքում ասում են «Բրավո Նարա, բրավո Աննա, բրավո Հենրիկ, ինչ ասում եք, ճիշտ եք ասում»։ Թեկուզ բառ են չասեն, ես գիտեմ, որ իրենք այդպես են մտածում, որովհետև այո, մենք ավելի ազատ ենք, սպանված, դատարանում սպանված Արմեն Գրիգորյանը ավելի ազատ է, քան դու, Նիկոլ, քան քո քաղաքական թիմը, Նիկոլ, որովհետև դուք պարուրված եք ձեր վախերով, որովհետև գիտեք, դուք ինչ եք արել, գիտեք, դուք ինչպես եք Հայաստանը վերջին պորնիկի նման հանել աշխարհաքաղաքական աճուրդին։ Եվ դու շատ լավ գիտես, որ բումերանգի օրենքը, դիեզերական արդարության օրենքը, որևէ մեկը, անգամ դու, որ այսօր քեզ համարում ես բեսպրեդել և ազգային ժողովում այսպես նենց ձեռի հետ այսօր քննարկում ես, նաև էլ բան չկա քննարկելու, սոտքում կրակում են, էլ էլ երասխում կրակում էին, բաղը Երևանի Կասկադի կենտրոնում կրակելու են, դու զինանշան ես քննարկում, դու դրոշ ես քննարկում, որովհետև պիտիլի Էրդողանին դու չի գալիս Արարատը։ Նիկոլ, դու շա, ես քեզ հետ աշխատել եմ, ի տարբերություն այստեղ հավաքված շատերի, ես քեզ լավ գիտեմ, դու ի տարբերություն քո ինբիցիլ բազմաթիվ հիմակիցների հիմար չես, դու շատ լավ հասկանում ես, դու ինչ ես արել, դու շատ լավ հասկանում ես այն արյան գինը, որ նստած է քո քաղաքական թիմի և քո խղճին ու քո հոգու վրա, և դու շատ լավ գիտես, որ հատուցման պահը գալու է, և այդ հատուցումը չի լինելու վենդետա, մեր երկրում այլևս չի լինելու այն, ինչ դուք արեցիք բեսպրեդելով, հա, կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, այսինքն կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստան չի լինի, հիմա էլ դու ասում ես, կամ ես կյանքի գնով կպահեմ իշխանություն, կամ Հայաստանի պետականություն չի լինի, չէ, լինելու է, Նիկոլ, դու գնալու ես, Նիկոլ, քո քաղաքական թիմը գնալու է, Նիկոլ, և դու կանգնելու ես դատարանի առաջ, և դու շատ լավ գիտես, որ աշխարհաքաղաքական ինչ կենտրոն է, կլինի Ռուսաստան, կլինի քո սիրած Եմեն, կո կլինի քո սիրած բեդեպը, քեզ
Կոնդանիքին, քո քաղաքական թիմին, անվտանգության երաշխիքներ տան, դու շատ լավ գիտես, որ այդ սխտի գնյա է, Նիկոլ, դու շատ լավ գիտես, որ գալու է վահը և ոչ օգտագործվելուց հետո քո աշխարհակաղակական տերերը ասելու են, դու պարտավոր ես պատասխան տալ քո ժողովրդի առջև և մենք չենք խառնվում ինքնիշխան պետության գործերին. Այսօր այն ինչ կատարվում է այստեղ, սա պարզ քաղաքական հետապնդում է. Քաղաքական հետապնդում է Արմեն Աշոտյանի քաղաքական հայացքների համար. Արմեն Աշոտյանի, որի ձայնը լսելի է ոչ միայն Հայաստանում, ով կարողանում է շատ պարզ, շատ հասկանալի, շատ ընկալելի բացատրել ժողովրդին, որ ժողովուրդ հանձնվում է Արցախից այն, ինչ մնացել է, ժողովուրդ Հայաստանի պետականության վերջի մեխն է խփում, քեզ պետք չեն այդպիսի մարդիկ, քեզ պետք է մարդիկ, ում դու կարող ես մանիպուլացնել հենց թե կուզ ընդիմադիր դաշտից, ովքեր կարող են գալ քո հետ գործուղման ռեխները բացած ծիծաղեն և այսօր այստեղ չլինեն, այո, այդպիսի մարդկանց պատասխան տալու ժամանակն էլ վաղը գալու է, այսօր հասարակության գերակշիռ մասը շատ լավ հասկանում է, նույն գելապի հարցումներով քո վստահությունը քո հանրային պարկանիշը աղետալի է, քո սեփական ԱԱՀ-ի տվյալներով քո հանրային պարկանիշը աղետալի է, և դու այստեղ հավաքվածներից, քո քաղաքական թիմից բոլորիցս ավելի շատ և ավելի լավ գիտես, թե ինչ է սպասվում քեզ, և ուրեմն ինչ է պետք անել, պետք է մեկուսացնել են բոլոր լուրջ քաղաքական դեմքերին, ովքեր կարող են կանգնել վերջին կապիտուլացիայի վերջին արարի ճանապարհին, չի լինելու, բոլորիս էլ ձեր բակալես, բոլորիս էլ կալանավորես, կալանավայրում են, մենք ավելի ազատ ենք լինելու, ավելի արդար ենք լինելու, քան դու, քան քո քաղաքական դիմը, որ հազար ախրանաներով բախորած մտնում եք աշխատատեղ, որ անգամ սրճարան գնում եք 300 ախրանայով, որ քաղաքացու էլեսին թքելու համար ստիպում եք ձեր ախրանիկներին անշարժացնել քաղաքացուն, դուք ամենակաշկանդված, ամենաստրկամի մարդիկ եք ես երկրի, որովհետև դուք գիտեք էն արյան վերը, դուք տեսնում եք երազում էն երեխաներին, որոնք ամեն օր գալիս են և ասում են, հանուն ինչի մեզ սպանեցիք բայրաքթարների տակ, և այդ երեխաների արյան պատասխանը հայկական Նյուրնբերգում լինելու է, մենք ազատ ենք, դուք ազատ չեք, Արմենը, որին ընդհամենը 2 ժամ հետո դուք կալանելու եք, և դատավորը, որի գրպանը մտցնելու եք իշխանական կաբինետներում գրված տեքստը, և նա կարդալու է ընդհամենը այդ կաբինետներում գրված տեքստը, դու էիր, չէ, որ ասում էիր, խիկամի դատավոր, որի մասածը չանի, միևնույն է, ես էլ է անցնելու, ես էլ է անցնելու, որովհետև դու շատ լավ գիտես, որ անգամ անազատության մեջ Արմեն Աշոտյանը ավելի ազատ է, քան դու, որ և քո քաղաքական թիմը, որ միևնույն է, կանգնելու է հայ ժողովրդի արդար դատաստանի առջև։